Paco, vai comer pão, Paco. Roda essa mídia, gente. Vem para o amigo. E tem ir ao parque lá no baixo também. Pão, mídia verde, não sei, não sei. Viu, Paco? Nu stai tot gata și ar n-aș mai. Am mă zăi noi. Băi, cu zume cu așa ar n-aș mai tot gata, dar nu mă așa ar n-aș mai. Băi, când ar punele mei piti în hate, mei piti dreser mi-a asin, vor uvede, mei dreser așa punele mei, e veste rău, e scuzele ai vor ce mine-i cășna mine. Asi că mei tineați ce dite-i vorbesc, bari ca de ei mi-i scohun ca mine-a scășna mine, s-a loc să fi el pes gândat zeri, e vien, e construcțiune, e carteste a început găzvesc, vor în gom ca mine-a sneră, Teșna mineren, în ce îmi tăpa urâța în vechi teșe. Teșna mineren! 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 Duc arăcărkec format, format, hravireng, ձեր գործերի համար պատասխանատու է 3 կառույց, քնչական կոմիտե, զինվորական դատախազություն, պաշտպանության նախարարություն, 3 ֆորմատների ներկայացուցիչները այստեղ էին։ Չստացվեց քննարկումը, չստացվեց, մենք ուզում էինք, որ քայլ մենք մոտենայինք ձեզ համար ամենակարևոր խնդրի բացահայտման արդարությանը։ Պիտի լինի պատասխանող կողմ, ես չեմ, Տիկին Սամսոնյանը չի, պարոն Հովանիսյանը չի, այսինքն մենք չենք քննում ձեր գործերը, տալիս էի տրամաբանական հարցեր, ինչու չի արել Արտաշիրին Վում, ինչու է կեղծ ըստ ձեզ թուղթ եկել Սև գլխարկի հետ կապած, հետո պարզվեց, որ ընդամենը իր ըստ իրենց, և ինձ ասեցին, իրենք կուղարկեն ձեր դիմումները, որ դուք եք խնդրել, որ ձեր տղայի պատիվը բարձր պահելու համար այդ Սև բերետա, հիմա կուղարկեն, կտեսնանք ճիշտ է, կասենք ճիշտ է, սուտ կլինի, ես ձեզ հետ կմիասին կասեմ, բա ինչի եք խափում ասում, դրա համար եմ ասում, Տիկին Նինա ջան, եկեք կրկերը հանգստացնենք, հանձնաժողովին տվեք ժամանակ, հանձնաժողովը ձեզ հետ կապի մեջ կլնի, հասկանանք ինչ ֆորմատով քննարկենք, ցավոք սրտի, մենք այսօր մեկ քայլ անգամ չմոտեցանք այն կարևոր խնդրին, որ մենք սրտացավ, հանձնաժողովը սրտացավ, որոշել էր անել, Տիկին